Հայկը ինձ համար եղել է ոչ միայն եղբայր, նաև ընկեր, քանի որ մեր տարիքային տարբերություն տարի 4 ամիսեր, մենք միասին հաճախել ենք դպրոց, մանկապարտեզ, եւ ինքը կատակով նույնիսկ ընկերների մեջ ասում էր շողերը ավակ եղբայրս է։ Ինքը ընկերպարն է, որ կարող ես ընկերություն անելու ամբողջ Արցախի ժողովրդին պատկերացնել։ Սեպտեմբերի 26-ին ինձ հետ բան արել, որ այդ մեր տան առաջ բան ենք վերցրել, հողամաս, որ ավտոտնակ սարքենք։ Արդեն թույլտվություն են քաղաքապետանից, որ երկու հարկանի տուն պետք է կառուցեր, որպեսզի ընտանիք ստեղծեր։ Առավոտը հելնում ենք, դե 26-ին շաբաթ է եղել, այդ կեսօրից հետո ենք զրուցել, 27-ը պատերազմը սկսվել է, տենց էլ մնացել է։ Կամաուրա գնացել, ես այդ ժամանակ կորոնավիրուսի ծահավոր հիվանդացել եմ, եմ փոքր աղբոր ասել է, գնակ այդ մեր գյուղի տարածքը ինք պահի, ասմա կամաուր գնա, բայց մամունելու շադրություն դիլի, տոնու ոչ մեկը չկար։ Մենք վստահ ենք եղել, որ Հայկը հաստատ ինչպես ապրել անում է վերադարձել, այնպես էլ այս պատերազմից է վերադառնալու։ Ինք ասում է, մամ, ես գնալու եմ, բայց դե գիտես, գնալը ինչ է նշանակում, կամ վիրավոր կգամ, կամ զոհված կգամ, հանկարծ ինկերներից մոտ չլացես։ Սաղս է գիտեք, որ զոհվելու ենք, սաղս է գիտեք, բայց հանկարծ շփորձես ինկերներից մոտ լացես, կիմանա թե նախազու ես, որ ես հետ չեմ եկել։ Ասում Հայկ, տես բաներ մի ասա, բա ոչ չլացես, կլինի, որ չլացես, մահա կլինի, իմ ծիծաղելի բաներ ես կպատմե, ես ծիծաղես, չլացես։ Բոլորին սեր ազով է, բոլոր ընկերների համար նվիրվել է։ Իր ապագան ինքը Հայաստանի Հանրապետությունից դուրս, Արցախից դուրս չէր պատկերացնում, որովհետև հնարավորություններ շատ եղել են բազմիցս, ինքը ասել է, ես այստեղ ամուսնանալու եմ, մեծացնելու եմ երեխաներին։ Մամա, մեսի պատերազմը չի, մեսի ուրիշ բանա, իրանք հել են ասմա շատ խել են կրպում, նա ինչի, որ իրանք չեն կարողանում կրվեն, իրանք զարգացած զենքերով, իրանք հել կատարելագործված սարայում են, սրավերջը ինչ կլնի, ես էլ չգիտեմ, դի լավ չի, ասմա իմ դասակի կեսը չկան, կեսն է վիրավոր են, երեք հոգի են մնացել դասակից, երկուսն էլ զոհվել են, մեկն է ծանր վիրավորա եղել Փարքասո, հիմի լավա։ Պատերազմի ընթացքում կապը կար, խոսում ենք, ինքը ասեց, սա պետք է լինի վերջինը, ձգտելու ենք այնպես անենք, որ և իմ երեխաները, և քո երեխաները, Տաթևի Կոմիտասի երեխաները չտեսնեն այս պատերազմը։ Ութի խոսացել ենք, ասում ասաղ շոյերները ջուրա, տղաները ասաղ դողում են ցուրտա, ամսի 7-ին կեսօրից հետո անձրևա եղել, անձրևի տակ են եղել տղաները, սաղ ասում շոյերները ջուրա, ասում ոչ մաման ցավը տանի, արդեն պատերազմը վերջանալու վրա է, որ տեսնեք ջերմություն բան ունեք, գիշնեք հոսպիտալ, դե ինչ անեմ, ես Երևան, ինքը ամիրալար, ես կարամ իրա շոյերը տանեմ փողը, ասամ ոչ մաման ցավը տանեմ, ինքը չհամբերեք։ Զանգեցի, ժամը 11:30 էր, Հայկի հետ խոսացի, ոնց ես, ծնեցիկ հետ խոսացել ես, ասես լավ, հետո կզանգեմ, ու մի 3 ժամ հետո արդեն
արդեն ճանապարհին զանգում է ծղեկը, բա սենց բան էլ է, Հայկը էլ չկա։ Արդեն որ 8-ին տեղեկություն չկար Հայկից, 9-ը մնացել եմ երեխաներին, տեսա, ասեմ, չէ, ես ոնց որ մի բան է, ինչ։ 10-ին ես առավոտը ճանապարհվել Ստեփանակերտ, ճանապարհին լսել եմ, որ իմ տունն էլ են սպանել։ Երկու օր հողերի տակ է մնացել երեխաները, ոչ մեկը չգիտեր տեղը, Բարքասո, այդ տղաներիս ինկերները, լավ ինկերներ ունի, հետաքրքրվել են, ճարել, գնացել, իմ տղու պատճառով հալամին 10-ը քանի հոգի էլ հողից հանել են։ Այս օրվա դրությամբ ես, եթե իմ տղաների ինկերները չլինեին, ես էլ պիտի մնացածի նման անհայտ կորած իմ համար լինեի։ Ցավոք, ոթ ուժի փակլին բացլենու պատճառով եղավ, որ Հայկը չվերադարձավ։ Գալիս է երրորդ անգամ դիրքավորված, որ պահում էին, ինքը կամավոր այդ իրան կանչել են, ասել են եկեք օգնության, որ ստեղ վիրավորներ կան, զոհեր կան, հանեն, գնացելն է տեղ դիրքավորվել, որ այդ զոհերի վիրավորները հանեն, երրորդ անգամ ինքնաթիռը խփել է, 10-ը քանի հոգի մահացել են։ Շատ էր հիասթափված, ամեն ինչից հիասթափվել էր, բայց մնաց իր ցելին մնաց, այդ չխանգարեց այդ հիասթափությունը իրան, այդ ինչ որ ինքը տենում էր, ինչա կատարվում, ոնց է, այսքանը զարգացել, ինչի հասանք ու մարդկանց մեջ ինչ ձև է, շատ էր հիասթափվում։ Բայց այնքան ուժեղ տղա էր, որ այդքան հաղթահարեց ու գնաց իր նպատակի հետևից։ Ես արդեն Ստեփանակերտ չգիտեմ, ով է հայ, ով է թուրք, ով է ռուս, չես կարողանում կողմնորոշվես։ Հետագան ես չեմ տեսնում արդեն, չգիտեմ, խաղաղություն չեմ տեսնում, խաղաղություն եմ ուզում ենակ, իմ 10 տարի համար գնացել, որ խաղաղություն ստացի, ոչ թե շարունակվի, շարունակական լինի, կուզենամ վերջին իմ տղան լինի, թե կուշատ ցավոտ է։ Իմ տղայիս ինկերները շատերը զինվորական են, չեմ ուզում, որ նանց եմ ման պատահի, ես իրաս տեսնելու ուրախանում եմ, իմ տղային իրաս մոտ եմ տեսնում, չեմ ցականա շարունակվի պատերազմը, բայց ցավալի է ես տեսնում եմ այդ պատերազմը, որ լինելու է, շատ շուտ է լինելու։